Բարյերեկո հարգելի ռադիոստատիտող, եթերում պրեսինգն է։ Իմ հյուրը ռազմին ֆո մասնագիտացված կայքի համակարգող Կարեն Վրտանեսյանն է։ Բարյերեկո, պարոն Վրտանեսյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Պարոն Վրտանեսյան, ուզում եմ խոսենք որոշ ռազմական թեմաների շուրջ, ինչպես նաև հատկապես մեծտեղեմ հատկացրել ներքաղաքական հարցերին։ Ուզում եմ մի հարցի հետահայաց հայացքներ տենք, հա՞, անդրադառնանք։ Երբ որ դուք աշխատում էի նախագահի աշխատակազմի հանրային կապերի եւ տեղեկատվության կենտրոն Պոակում որպես խորհրդականի աշխատում եւ ռազմինֆոնել համագործակցում էր հեղապողությունից հետո այն այս իշխանությունները անմիջապես վերցրեցին եւ այժմ կոչվում է Վարչապետի աշխատակազմի հանրային կապերի եւ տեղեկատվության կենտրոն Պոակ իհարկե հանրության շրջանում ավելի շատ հայտնի է այն որպես վերկերի Պոակ մենք հիշում ենք անմիջապես դրանից հետո երբ որ ձեր թիմից, այսպես ասած, ազատվեցին, այնտեղ վերապոխումներ արեցին, առաջին հարվածը հասցրեցին հենց Ադրբեջանի հարցերով զբաղվող բաժնին եւ մասնագետներին, այնուհետև հարցը 20 թվականի ապրիլին արդեն arrangվեց գեոդեզիայի պոակին կարտեզագրության եւ գեոդեզիայի ՊՈԱԿին, որը դեռեվա ստեղծվել էր 73 թվականին որպես գեոդեզիայի եւ քարտեզագրության ինստիտուտ եւ ամբողջ մասնագետները, ասես ասած դիմումներ գրեցին, ազատամանդիմումներ եւ աւիրվեց այդ ինստիտուտը։ Եվ այդ ժամանակ էլ մենք ամբողջությամ չենք հասկանում, թե ինչ նպատակ է հետապնդում հաշվի առնելով նաեւ այն, որ հեղափոխությունը, ասես ասած շատերն ասում են եւ հասկանում են, որ հենց Արցախի մասին է եւ վտանգվում է հենց Արցախը սա հաճի առաջին հերթին դուք հիմա այնfor նայում եք այս ամբողջ գործընթացներին, հա դա դիտավորյալ է լեր արվում, թե ոչ պրոֆեսիոնալիզմի հետ է վանկեր։ վերջից գամ, հա, երբ ասացիք, որ շատերը դեռ 18 թվականին դա տեսնում էին ու հասկանում, ճիշտն ասած այդքան էլ չեմ համաձայնվում, որովհետև Ա ցավոք սրտի այն ժամանակ շատ քչերն էին խոսում այն մասին, որ այստեղ լուրջ վտանգներ կան Արցախի համար։ Փոքր-սքալծե բայց եղեցի, որովհետեւ քաղաքական հատկապես անդիմադի շրջանակներից հայտարարություններ են ելել։ Շատ շատ փոքր էին այդ շրջանակները, ավելին ասեմ, ով էլ հասկանում է շատերը լուրային, հա, նույնիսկ ոմանք երادات ասեցին իշխանության հետ կոնե այն փ <li>հարաբերությունները չսրել։ Եվ այլն, եւ այլն։ այլ Սա առանցին այլ շատ մեծ թեմա է, որը ես կանվանեի ֆրանսիացի մի փիլիսոփայի բարերով մտավորականության դավաճանություն, բայց դա երևի մեր այսօրվա թեմայի հետ այդքան էլ կապ չունի, վերադառնալով Սա պատմության թեմայի հետ կապունի կանտրադառնալով։ Վերադառնալով ինստիտուտների հայկայման այս խնդրին, հա կառույցների, ինստիտուտների պաշտպանական մեխանիզմների այդ Ձեր նկարագրածը միայն փոակում չէ, Ձեր նկարագրածը միայն ճեոդեզիա ինստիտուտում չէ, ամենուր է քեր։ Ընդհանրապես շարքային քաղաքացին հավարար լավ չի պատերազմում, պատերազմը ինչ է, իրեն թվում է պատերազմը դա միայն բանակն է։ Իրականում պատերազմը դա պետական ապարատների բախումն է, պետական համակարգերի համակարգերի բախումն է։ Երբ պետական տարբեր ինստիտուտներ կարծես թե բանակի հետ շատ քիչ կապ ունեցող հա թե կուս տեղական ինքնակառավարման մարմինները երբոր քայք հայվում են երբոր беруմ են անհաջողահավ որ կադրեր հա որ մարտկյանքումսքի իր սենյակը երբեւե ինքնույն ին, հավաքած չկա հանկարծ այդ մարտը դառնում է թարգապեդ քյուղապեդ չգիտեմ հա այնպես բան հա པարզ է որ Ա, ամբողջ համակարգը որ պատերազմի ժամանակ պետությունը պետքա մոբիլիզացվի եւ աշխատի Ա, սենց մեկ տեղ այնչոր բան փլվում մեկ բարձումա իսկ ինչ է պատրաստ չի պատրաշ, ես, ես, ամբողջա, համակար, են ինչ է պատրաստ չի այսինքն ամբողջը համակարգը megen ինչ որ միပိုင်း ճգնաժամային իրավիճակում փլվում է իդեպ դա սկսվեց ոչ թե ռազմական գործողություններից դա սկսվեց կូវիդի ժամանակ երևալ ակնհայտ օրեն որ քանդվում է ամեն ինչ այսինքն իրար հակասող հայտարարություններ, ինչ որ կատարյալ քաոս, տեղտեղ պարալիզացված համակարգեր, այդ այդ ամեն ինչը այդ քանդվելու հետևանքն է։ Կոնկրետ պոակին վերաբերող ոչ թե հատուկ հենց Ադրբեջանի բաժինն էին քանդում, նախ ադրբեջանական մի քանի բաժինքaş, ադրբեջանով զբաղվող հա տարբեր ոլորտներով ու իդեպ այս ոչ թե ռազմինֆոն պոակի հետ համագործակցում էր, այլ ռազմինֆոն պոակի մի քանի աշխատողների, այսպես ասած, կողմնակի նախագիծ էր, հա, այդ վերելուցական խմբի, որը զբաղվում էր անվտանգության եւ ռազմական հարցերով։ Ամեն ինչ սկսեցին վերաձևել, վերակերպել։ Իրանց պատկերացումներով ով կարող էր իրենց loyale չլինել այդ մարդկանց ինչ որ դուրս մղեցին, հետո փորձեց փորձեցին նույն բաները անել, բայց ինչ որ ուրիշ ձևաչափով նոր մարդկանցով mass-ը գուցե ստացվեց, mass-ը չստացվեց։ Խնդիրը Նիկոլ Փաշինյանի իշխանության հետեւյալն է։ Անընդհատ ամեն ինչ վե, վերաձևում է նույն բանակում, հա անընդհատ վերաձևում է զուգահեռ քրեական գործերին անընդհատ հարուցվում սպաների նկատմամբ ինչ որ պահա գալի որ սպան անցկացնում է հարցաքնություններին ավելի շատ ժամանակ քան լինում ազորամասում ի՞նչ է որ այդ ազորամասնի նորմալ չի աշխատի եթե ենթադրենք սպաների 30-40%-ին ամեն օր կանչում են հարցաքնությունների։ Բնականաբար։ Ամենամեծ խնդիրը պաշտպանության բանակի Արցախի Հայաստանի Հայաստանի հանրապետության զինված ուժերի ի՞նչն էր։ Կադրային այդ ռուսները բառուն են, հա, չեք արդա հավալա խաղնա, հա։ Այդ հավալան անընդհատ փոխվում, անընդհատ բանա լինում, այդ մարդիկ չեն հասցնում աշխատել, հազիվ ճանոթանում են մի գործին ու մի անգամից էլի փոխվում է։ 2018-ի ապրիլից մինչև սեպտեմբեր, մինչև սեպտեմբերի 27, 2020 թվականի մինչև պատերազմի սկիզբ Հայաստանի զինված ուժերի 3 բան եղավ գլխավոր շտաբի պետ ը պաշտպանության նախարարը մի նախալ այլ ճիշտ փոխվեց հա երկու նախարարենք ունեցել ԱԱ-ն 5 թե 6 ղեկավար փոխվեց։ Էդ ամեն ինչը վերոմ է նաև տեղակալների փոփոխությունների, ինչ որ վարչությունների պետերի փոփոխություն։ Փոխվող նախարարն է հիմա արդեն հեղապնությունս հետո պաշտպանության նախարար։ Այո, այո։ Էդ մարդիկ ի քեն հսկական համակարգեր են <դյան> <յան> իրենց որpիսի մարտիք ցանոթանան սկսեն աշխատել գործը ռելսերի վրա դնել մոտ մի տարի պետք է այն լավ մասնագետ հա լավ ղեկավարների այդ ռուսների ասած ուправլենից Լավ մասնագետն է որ գա մոտ մի տարի պետք է որ հասկանա, ախորանա ինչ որ կապերը հաստատի, հա, որովհետեւ ինչ որ շատ մեծ շրջանակ կա մարդկանց, ում հետ պետք է ուղիղ աշխատանքային կապեր հաստատի։ Նույն փոակը որ նշում եք, երբ որ մի տնորենը փոխվեց մյուս տնորենի, նկատի ունեմ դեր 18 ثվականից առաջ, հա, նորմալ վերադասավորումներին։ Ինի ժամանակ պահանջվեց, որ նոր տնորենը, որ նախինում տեղակալ էր, А նույն մտնի գո ամբողջ գործի մեջ, նա որպես տեղակալ ինչ որ մի մասն էր բանը, բոլորի հետ, բոլոր այդ մենեջմենտի հետ, հա, կապերը վերահաստատի աշխատանքը եւ այլն։ Դա նորմալ պրոցես է, մի քանի ամիս է ամի պետք։ Եթե գալիս են այսպես ասած թշնամական զավթում, այն ինչը 18-ին, հենց այդպես եղավ, իրենք հրաժարվում էին նախկինների այդ շփվել, նույնիսկ գործերը փոխանցելու համար։ Այսո ցան նույն պոակի բազմաթիվ ծրագիրներ ուղակի ընդհատվեցին, որովհետև ոչ մեկ երբևէ չհարցրեց նախքին ռեկոբերնից, այն ինչ ծրագիր էր։ Խզվեցին կապերը Հայաստանից դուրս շատ մարդկանց հետ, որոնք մեզ տարբեր հարցերում օգնում էին, այդոք օգնում էին ոչ բացահայտ, այլ զևերով։ Էդ ամեն ինչը խզվեց, հրաժարվում էին ուղակի հանդիպել ինչ որ բան քննարկել։ Հիմա զբաղված են հիմնականում կամ թիրախավորելով դիմಾದի գործիքներով կատարելով կամ խառոշչությամբ իշխանությունների ես շատ տարբեր մարդկանցից տարբեր արդերով լսել եմ որ ներկայիս իշխանությունները ոչ մի նորմալ փորձագետի մասնագետի ոչ լսում են կամ եթե լսում են մեկը իրենց ծևով են վերջում անում եւ այլն այսինքն ըը տենց ամենագետի ինչ որ սինդրոմով տարապում են, հա, այս նո, նոր արդեն նոր էլ չեն, էլի։ Նորիշանությունները եւ ըը պարզա, որ տապալում են։ Հիմա դա միտումնավոր արվում թե՞ չէ։ Բավական է որ պիսի հանգուցային մի աշտոնում լինի, 1 միտումնավոր տապալող, եթե մի քիչ տաղանդավոր տապալող կայկայողը մնացածների աշխատանքն էլ ա քաթվածը հար առնում է նույնն է գեոդեզիան ինչու անդրադարձա այնտեղ է կարտեզների վերչո քարտեզագիր նորակյալ քարտեզագիր գեոդեզիայի մաստագետ պատրաստելու համար ասվում է որ 3-ից 5 տարի աշխատանքային փորձ է պետք չեն քաշվում նույնիսկ կրթությունը հա մագիստրոսի բակալավրի կրթությունը եւ աստորեն շատ հետաքրիր մի դրվագ էլ Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների միասնական համընդհանուր քարտեզով առաջինը ներկայացրել է այը, հենց այդ պոակը այդ ինչ-ի՞ դուք։ Այո, եւ դա համարվում էր որպես քաղաքացիական նաեւ դիշկորոշում։ Եվ նաեւ երբ հիշում ենք, թե այդ պոակը, գեոդեզիայ, որ Հայաստանը ճուն էր ժամանակին ինչպես է ստեղծվելի տարբերություն Վրաստանի, որովհետեւ ճափագրումների ժամանակ գեոդեզիական աշխատանքների ժամանակ քարտեզագրման վրացիներն ան ընթաց, մեծացնում էին իրենց տարածքը եւ հայկական կողմը որոշեց այդ ինստիտուտը 70-ականներին ստեղծել։ Հիմա մենք տեսնում ենք, որ մասնագետները չկան տարբեր տեղերեն, չունեն քարտեզներ։ Մենք չգիտենք, ի՞նչ քարտեզներով են առաջնորդվում։ Ինստիտուտներ չկան, որ ունեն արխիվը ասումա ճունի, ու մենք տեսնում ենք այն հանգիրան տեսնում ես քննքի են տեսնում ստեղ, որ Նույնիսկ եթե մենք նույնիսկ եթե չփակեին այդ քարտեզագրության, հա, փոակա տա... геоդեզիայի։ Այննակ ԱԳՆ-յում կային կadrեր հասկացող 18 թվականից հետո մեծ մասը մնաց, շատ քիչ մարդ դուս եկավ աշխատանքից։ Արդյոք դա որևէ կերպ փոխեց ինչ-որ բան։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը ուղղակի չերել լսում դիվանագետներին, նա որոշում էր մի բան մենացածը պետք է հարմարվեին այնպես չէ որ ԱԳՆ-ում ողջունել են նոեմբերի 9-ի այդ հայտարար հայտարարությունը հա երակող կամ արդյոք պետք էր գեոդեզիայի ինստիտուտ հասկանալու համար որ Սյունիքը Իրանի հետ կապող հիմնական ճանապարհը որևէ կերպ չի կարելի հանձնել ադրբեջանցիներին դրա համար գեոդեզիայի ինստիտուտը պետք չի դրա համար Անտամենը մարթը պետքա պետության շահերի մասին մտածի։ Բայց մեր մոտ ի՞նչ է լարվում։ Մեր մոտ ըստ էտ գիտեք Թալեիրանն էլ եթե գա, հա, որպես تنس աշխարհի ամենահայտնի դիվանագետի երբա։ Նիկոլ Փաշինյանի մոտ նա չէր կարող ոչ մի բան անի, որովհետև հենց երկրի ղեկավարն է անմիջականորեն հակապետական կայլերի դիմում։ Ու շատ հանգիստ ընթանում է դա, ասում ա դե ունենինք բանավոր ըմբռնում, ի՞նչ է նշանակում բանավոր ըմբռնում։ Այսինքն Ադրբեջանը Իրանին ինչ որ մի բան ասում, եւ նա այդ բանավոր ասածը կատարում ավ ասում ես այսպես է ըմբռնել։ Այսինքն այդ հսկայական, այդ ագնյում հիմա էլ որ փնտրես, բավականին մարտի կան, որոնք ասեն ի՞նչ ճիշտ քայլեր են պետք անել։ Կամ նույնը կարող է զինված ուժերում բոլոր զինվորականները վերացան։ Այդ ո՞նց է նույն զինվորականները մինչև 18 թվականն իրաց խնդիրները կատարում էին։ 18 թվականից հետո բոլորը դաթարեցին, ինչ որ դարանտ գետ, անգրագետ եւ այլն։ Դե հա պարզ է, եթե անհաջող հրամանատարին միանգամից 2-3 բան թրցնելով, աստիճան թրցնելով բերում նշանակում է չգիտեմ ինչ որ շատ մեծ կառույցի ղեկավար, parza որ հետո խնդիրներ առաջացնելու թեպետ նախտինում իր ատեղում գուցե այդքան էլ ված չէր աշխատում, հա նույն պաշտպանության բանակի հրամանատարի խնդիրը նախտինում մինչեւ պաշտպանության բանակի հրամանատար նշանակելը բերում էին հավանական տեխնազուների նշանակում էին փխավոր շտաբի պետի տեղակալ Հայաստանի Հանրապետության որպիսի այդ մարտը հասկանա ամբողջ համակարգը ո՞նց է աշխատում ոչ թե միայն Արցախը առանձին վերծրած այլ ամբողջ պաշտպանական համակարգն ինչպես է աշխատում որպիսի կարողանային ուղիղ կապեր ունենալ օրինակ կորպուսների հրամանատարների հետ անراجշտության դեպքում արագ օպերատիվ գործելու համար բայց վերջի հայտ անհաջող ամենահրամանատարին պատերազմական ժամանակի նշանակեցին թռչնելով այդ աստիճանների վրայով, այսինքն ինքը երբեք չի եղել գլխավոր շտաբի պետի տեղակալ, այդ 1.23 տարվա փորձին չուներ, հա? Պարզ չի որ դա ճանունալով չէր կարող նույնիսկ լավ հրամանատար լինել, ինչպիսին օրինակ Լևոն Մնացականյանը կամ թեկուս Սկալեն Աբրաբյանը։ Որը փակաճկերով գիտեր ամեն ինչ, հա? բայց մೇಕին հանեցին քաղաքական պատճառներով, յուսին զոհ տվեցին այդ պահին ինչ որ սկանդալ, աղմուկ, հա, միշումենք ինչ որ մի քանի ոչ մարտական զոհ եղավ վրա, միանգամից այդ մարդուն հանեցին պաշտոնից։ բանը պետք հա, քաղուցյան նոխազեր պետք, այդ այդ ծավ խնդիրը լուծեցին։ բայց այդ գեներալները, այսպես ասած, շտուշնի տավար, հա, շատ դժվար է ոչ թե 5 տարիա պետք մի նորմալ գեներալ ստանալու համար այլ 25 տարիա պետք 20-25 <խանին> տարի երրորդ կորպուսի հրամանատար գրիգորի պաչատյանի այո ինչպես կարելի ասել հանրապետության ժամանակ հիշենք որ նրան պաչատեզմի ժամանակ մոդ չթողեցին ռազմական գործողություններին դրա մասին էլ հիշենք եւ բայց բացի այդ հիմա ուր են նա Ha, մեր ու, պետության համար սուղակի շռայելությունը նման մասնագետի պաշտոնանի շռայելությունը Սիկոլ Փաշինյանը իր անձնական իշխանությունը ամրապնդելու խնդիրն է լուծում կազմականդելով բոլոր ինստիտուտները։ Դա ինքնաբեր պոպուլիստերին բնորոշ Երևույթ է, այսինքն այս մասին գրում են նույնիսկ դասագրքերում, հա, ինչ է պոպուլիզմը, ինչպես են գործում պոպուլիստները, պոպուլիստները հենց գալիս են իշխանության, սկսում են կազմականդել բոլոր ինստիտուտները ոչ միայն պետական որոնք կարող են սปառնել իրենց իշխանությունը օրինակ հասարակական ինստիտուտներից մամուլը, ԶԼՄ-ները հիշում ենք, չէ, դուք որ հաստատքը հիշեք առաջին իսկ օրվանից ինչպիսի արշավ է լրատվամիջոցների դեմ։ Ես հայտարարել եմ, որ դասակարգային ծրագիր են հայտարարել մամուլը։ Այո, ինչու, որովհետև դա իշխանությունից անկախ ինստիտուտ էր կամ քիչ կախյալ։ Դրա համար ամեն ինչ արվում է, որปիսի այդ ինստիտուտը վերանա։ Նույնը համասարանի հետ, մեր ինստիտուտըլ համասարանն է, նույն ձևի կազմակերպում են համասարանը։ Իդեպի զրուցակիցներից մեկը, երբ որ ես ապոպուլիստների հետ էի զուգահեռ անցկացնում, որ նրանք այո չեն հանդուժում ինստիտուտները, ինձ նա նաև ճշտեցին, որ նաև անարխիստներն են այդպես, հա, ավերո ինստիտուտները։ Շափատորը շատ հետաքրքիր է, որ Նիկոլ Փաշինյանը վերականգնեց Facebook-յան իր գրառումները, շուտով լայվերի ժանրնել կվերականգնի, գրելեր մեջբերում եմ նրա խոսքը։ Իմ առանցքային խնդիրը պետականության եւ պետական ինստիտուտների կայացածության ցածր մակարդակն է եւ հիմնական ալդելիկը պետականության եւ պետական ինստիտուտների զարգացումը, որը մեր ապագայի միակ երաշխիքն է, հա։ Պաստորը 3 տարիվա ընթացքում քանդվեցին պետ բոլոր ինստիտուտները։ Քանդեց, վարկաբեկեց այդ բոլոր ինստիտուտները, հանկարծ հիմա հիշեց, որ ը ապագայի միակ երիաշխիկն է, ها, Չարլեզուներն ասում են, որ վերջերս էս կարդացել Տարոն Աճեմողլուի գիրքը, որը հայերեն է ընթարգմանել, չէ, անցյալ տարի Հովանես Ավետիսյան եւ այլ հեղինակներ, որը խոսում է հենց պետական ինստիտուտների մասին, իշմեք ուզում էր Աճեմողլուին հրավիրել, փառվել, թարվեց այդ ֆոնի վրա, դե Աճեմողլին հասկանում է, չէ, ի՞չ է կատարվում, ո՞չեր վերկենալու գալ։ Բնականաբար ասեցի, չեմ գալու, եթե պետք լինեմ մարսրեք կոկնեմ հիմա խոսում է որ պետական ինստիտուտները շատ կարևոր են այս թեման մի անգամ էլ է բարձացրել դեռ կարծեմ 19 թվականին ինչ որ սենսացիոն բացահայտումի փառարեց թե ը ինչ որ գախնի տեղեկանք կա որում ասվում է որ պետական ինստիտուտները չեն ցորցում պետությունը քանդված է, այլ, ու է, ու է եդ, Այտ, եւ այլն այս օգոստոսին այո հանգստանում էր Սեվանում հայտարարել էր 2019 թվականին բայց դա սուտ էր մենք հրապարակեցինք թե այս ինչ հիշում եք Էդմոն Մարուկյանն էլ ասաց գնացել եմ տեսել եմ ոչ մի բան էլ չի տեսել դա ընդհանրապես համաշխարային բանկի եւ կառավարության գրագրություններն էին այսինքն այդ, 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 այդ որս դա իրականում իջ իր վերջի այդ գրառումը շատ հայտնի նիկոլական խարوشության թեզերից մեկն է ի՞նչ անի խեղճ նիկոլը պետությունն է հալանել էին կանเดլ էին պարտությունն է գցում են իր գրպանը դա այդ թեզն է Ա կարծեմ Կոնջորյան Հայկն է ինչ որបាន էլի գրեց որ նախկիները այսքան տարի քանդել են եւ այնը Լավ, այս էդ հեյքատին այսքան տարի քանդելու կարող են հավատան մարդիկ, որոնք Հայաստանը չեն տեսել 91-92 թվականին, երբ որ Հայաստանը Ադրբեջանը Ադրբեջանի քորոմբածված քանի երկիր կա։ Աշխարի ամենաքորոմբածված երկրների Այդպես մեղյա բռնապետ եւ կորումպացված ղեկավար հալանչի կորումպացված ոչ կոմպետենտ այսինքն որ անդադի ասում են կորոպցիա կորոպցիա ի է եւ այլն եւ այլն այո չէ եկեք հասկանանք կորոպցիան վտանգավոր է կորոպցիան վտանգավոր է առավել եւս անվտանգության համակարգերում եւ այլն կորոպցիայի խնդիրներ կային այո կային կորոպցիան հայաստանում նվազել է Անկալումը չէ, հենց բուն ինքը կոռուպցիան նվազել է։ Անթակարակը նոր դրսևորումներ է ստացել։ Եթե այնքան այդ մեկ անձից գնման ընդհացակարքով, եթե այդքան գնումներ արվեին Սերգ Սարկիսյանի կամ Ռոբերտ Քոչյանի ժամանակ։ Պատկերացնում եք, ընդիմադիր մամուլը ամբողջ օրը դրա մասիներ գրելու, չէ՞ այժմ այի թեմաները անցնում գնում են լ մաքսանենգության դեպքեր, լ ակն հայտ ինչ որ սեփականա շնորհmand է։ Առաջ ամեն մի քանդած հին տան շուրջ մի աղմուկ էր, մի ակտիվիստներով հավակում էին, ամեն կտրած ցարի հետևից գալis էին եւ այլն։ Հիմա այդ ամեն ինչը չի արվում։ Ես հասարակական կազմակերպությունները Ես հավաքում հիմա... եմ անընդհատ կտրած ցարեր եմ տեսնում։ Ես տեսնում եմ ինչպես ինչոր նոր տարածքներ են զավթվել, ինչպես բանը Կինո Ռոսիայի դեմ այդ եկեղեցու դեմը մի հատ անճորնի բան են կառուցել կրպակ, որ եկեղեցուից սիրուն տեսքն է փاگում, հա, Գրիգոր Լուսավորիչի այդ ամեն ինչը վերջ այդ մարտ մարտիկել ոչ մի բան չեն տեսնում այդ շենքերը քանդած եւ այլն այդ անհասկանալի որ ասում առանցին թุลտվության հսկական մոլ են կառուցել Որսեն վայ շինք դրություն չունեն, դել լավ եկեք տանկ շին դրություն։ Այսինքն, կոռուպցիան էլ ո՞նց է լինում, պոզով փոճով է լինում։ Մակրո մակուր կոռուպցիա։ Այս մասի ոչ մոջ չի խոսում։ Ուիքենդ երկբերում, կաշառքի ձևերն եմ թողնում։ Թալանելուց եթե խոսում ենք թալանելուց, այդ հասկայական յենթակառուցվածքները, որ Արցախում կառուցվել են ամբողջ հայոցյան միջոցներով Եկսանն ու Կսանն վեց 27 տարի կառուցել են 100-ավոր միլիոններ, միլիարդներ են ծախսվել դոլարով, ոչ թե դրամով։ Այդ ամեն ինչը նվիրված Ադրբեջանի մի ստորագրությամբ։ Մեր ճանապարհը Գորիսից Իրան հայտ ճանապարը որ հանձնում են աշնամուն բա դա թալան չի բայց այնուամենայնիվ ոչինչ մենք նոր ճանապարները կկառուցենք որոնք իդեպ միևնույնը չեն փոխարինեն հիմնական ճանապարը հա ռելիեֆի առանց նախատեսություններից ելնելով բայց հսկական ծախսեր է դումից հա այս այս փողը հողից չի ընկնում բայց թալանը ո՞նց է լինում Երբ որ նախընտրական փուլում սկսում են սրանք նրան աշխատավարձներ բարձացնել ընդ որում ակնհայտ է որ դա թիրախավորած նախընտրական քաշարկ կորուպծյա, բա է բայց չեղավ կոռուպցիա բա կոռուպցիան էլ ո՞նց է լինում <ETZ> բայց մամուլում նաև գրվում է, թե ինչ գույք են ձեռք բերում, ինչ սեփականություն են ձեռք բերում, եթե Հայաստանում թե արտերկրում իշխանապետունց հետո բալավ որ նախկինները եւ հա ի վերջո մարտիկ են իշխանության եկել, բոլորը հիշում են, հա, նույնիսկ ոչ աշխատանքային կենսագրություն ունեն։ Մարտիկ, որոնք յանքում երբեւե չեն աշխատել։ Հա, մարտիկ, որոնք յանքում 2-3 հոկու են ղեկավարել կամ մարտը դառնում է բարձր պաշտոնի եւ ու իր շուրջ անթած սկսում են իրա կուրսեցիները նշանակվել։ Դա ինքի մասին է խոսում։ Դա կոռուպցիա չի, դա այլ է կոռուպցիա։ Հիմա ի՞նչ է ուզում անել, ի՞նչ ինստիտուտներ է ուզում կառուցել կամ վերականգնել։ Ես կարող եմ ոչ մի բան էլ չի ուզում անել։ Մենք պետք է հիշենք, որ Նիկոլ Փաշինյանը ամեն ասածում երբեմն ու 100%-ով իրականությունը չի համապատասխանում կամ մի բան ասելով լրի վալի խնդիրը է լուծում այն որ հայտարարում էր թե Հայաստանում 5 ժանգոտ մեխանաներ չպետք է լինեն հետո պարզվեց ինչ որ մետաղի ժարթոնով արտահանող ընկերության հետ կապեր կա հա այո, այո այո հիշում եք այդ մասին ինքը պետելա չէ կոռուպցիա բայջեթ մարտի ինչ ցեր խոսում, ասում էի մինչև այդ կմախքների ժանգոտ չբռցնենք, երկիրը ոդքի չկանգնի եւ այլն եւ այլն։ Կամ հիշում ենք չէ ոնց էին ասում, որ ՍԴ-ն, եթե հրայր Թովմասյանը ՍԴ-ում ա, վերջ չէ երկիրը բան չունի, հիմա parzmets որ ունի, ինչ որ աշխատում են, հա, եւ այլն եւ այլն։ այլ Անընդհատ անում են հայտարարություններ 24 ժամից այդ հայտարարությունները մորանում են։ Ամ Միքայել Մինասյանը ասաց երկիր հայկական ժամանակ։ Այդ 24 ժամյա խմբագրական ցիկլով են աշխատանում ամբողջ երկիրը։ Իդեպ երկիր հայկական ժամանակը հենց բուն հայկական ժամանակ թերթը Փաշինյանի ընտանեկան թերթը երեք հոտված էր հրապարակել կոնկրետ հայկ մարության դեմ արդեն որոշ գեներալներ իբրև թե կապեր են հաստատել նիկո Հայկ Մարությանի հետ եւ Հայկ Մարությանը շեղվել է հեղափոխական գաղափարներից եւ աշմարիտ ուղուց ճշմարիտ ուղուց է այն բանը աղանդից է ցած աղանդ լինի եւ ասում, <coughs> ասում է որ տեսեք արթուր Ալեքսյանյանի հետ ծաստակցել է պատերազմին դրանից հետո ցանոթացել է շփվել է Սեյրան Օհանյանի հետ որի փրեֆթ է Սեյրան Օհանյանի միջոցով Ռոբերտ Քոչարանի հետ է շփվել եւ շեղվել է Հայկ Մարության։ Իհարկե, արդեն աղուց ասվում է, որ հակասություններ կան Հայկ Մարությանի եւ Փաշինյանի միջեւ ամ կա կապը տվազմիցս բորցել է նույնիսկ հраժարական տալ Նիկոլ Փաշինյանը չի թողել վերջերս էլ արդեն խոսում էին որ Նիկոլ Փաշինյանը կոնկրետ ուզում է փոփոխություն կատարել այդ թվում Մայք Մարտյանի փոխարեն կոնկրետ անձնավորության նշանակել ցանկացած մարդ, որը մի տեղում մի քիչ երկար ժամանակ մնում է ու կարող է ինչ-որ համակարգ ստեղծել Նիկոլ Փաշինյանի համար վտանգ է Նույնիսկ իրեն ամենահավատարիմ մարդկանց, ինչպես տեսնում ենք, նա բարբերաբար վերադասավորում է, հա, ասենք Թորոսյան Արսեն, նույնիսկ Սուրենը Պապիկյան, հա, տարավ պաշտպանության նախարար, որը բավականինը վստահելի շրջանակցի նշան։ Իրը նեղ վստահելի շրջանակցն է, բայց նույնիսկ իրենց նա չի vstackում, նա չի թողնում, որ իրենք բավականաչափ երկար մնան մի տեղում, որբիսի հասցնեն այդեղ իրենց անձնանձամբ լոյալ համակարգեր ստեղծեն։ Օրինակ նույն տարածքային ղարավարման, հա, այդ հարցում եւ այլն եւ այլն։ Նա տիրում է քաոս ստեղծելով, անընդհատ ստեղծելով քաոս, բոլոր օդում կախված են։ Այդ ԱԱԿ-ի կազմներից մեկին, ու ոստիկանության պետին 6 ամիս պահեց շամանակավոր, պաշտոնակատարի կարգավիճակով։ Ըստ էության, որ ասեմ, ոթում կախված, ոթում կախված էր պահում։ Բոլորին անընդհատ պահումա ոթում կախված, որբիսի ովerve երկարատև պլաններ չունենան, անընդհատ զբաղվում են ուղղակի այս օրը դիշերը լուսասնելով։ Դա է իր պանը, հա, մեթոդը։ Ըստ էության իր գործողությունները բավականին պրիմիտիվ են, բայց հասկանալի ու տրամաբանական իշխանություն պահելու տեսակետից։ Այսինքն իշխանություն պահելու հարցում նա շատ ռացիոնալ է գործում, նա ոչ մի բանի առանց չի կանգնում եւ այլն եւ այլն։ Հենց խնդիրը գալիս է պետական շահը, པարզվում է իրենք չեն կարողանում աշխատել։ Ի՞նչի կարողանի, ի՞նչ կարողանի, ի՞նչ կարողանի խեղճ Նիկոլա անընդհատ այդ թեզն են հա առաջ քաշում։ Դե որ ոչ մի բան չի կարողանում անի, հույն ինքնանպատակ չի իր իշխանություն լինելը։ Ну իր համար բարձր է, որ ինքնանա պատակա, բայց մեր համար ազգի համար ինչ անենք։ Նիկոլա Չիկան ոչ մի բան անի, դրա համար եկեք պահենք Նիկոլին վարչապետ, ասենք տرامավանություն չկա որևէ ազգային տեսակից։ Ու մի բան էլ, եթե նկատել եք ու դա դեռ հեղափոխությունից առաջ էր, այսպես կոչված հեղափոխությունից Նիկոլը երբեք ոչ մեկի հանդեպ հավատարիմ չի։ Հենց իրաշահերից բխում է, միանգամից այդ մարդկանց բանա անում։ Զոհաբերում է։ Զոհաբերում է, հա մեր անկամի չէ նույնիսկ ամենահավատարիմներին։ Պարոն Վարդանյան, մի, մի թեմայով ուզում եմ օնդրադառնալ, որ դուք լավագույնս տեղյակ եք ու հետևում եք ամենօրյա ձեր աշխատանքում ա, ադրբեջանական խարոշչությանը, հա։ Օրերս ես դիտում եի հանրային հերոստան ակերտիան հանրային քննարկում հաղորդաշարը, որը Պետրոս Ղազարյանն է վարում, եւ իբրս մեկ անգամ համոզվեցի, թե ինչ ուղեղի լվացում է տեղի ունենում։ Պարտքantz ինչ-որ քիչ դեզինֆորմացիա է տրվում, նույնիսկ մամուլի աշխատանքի հետ կապված եւ նշվում է, որ տեսեք, ինչպես 44 օրյա պատերազմում, այնպես էլ ոչ օրս մամուլը ադրբեջանական լրախոս է տեղադրում իր աջերում, ա այդ խարոշչությունը ադրբեջանական վերում է մեր ներքաղաղական կյանք, մեր հասարակությանն է մատուցվում, ինչ vatն են, համարյա մենք պետական դավաճան ենք այն ձեպքում որ 44 օրիա պատերազմի ընթացքում parzapes ամբողջ պաշտոնական տեղեկատվությունը վարկաբեկվեց եւ Արտուրն Հովանեսյան, հա, սուտ խարոշչություն տեղ ունեցավ։ Այսինքն մարդը սկսեց չվստահել ամենակարևոր պաշտոնական տեղեկատվության։ Ո՞չն է այն Արտուրն Հովանեսյան։ Անձամբ Նիկոլ Փաշինյան։ Անձամբ Նիկոլ Փաշինյան։ Այսինքն հայանի ելույթները, որ նա ունի մենք լայվերը, հա։ Այսինքն նման պատերազմի ժամանակ, երբոր քաղաքացին չի վստահում պետական աշխտնեային, ի՞նչ մեկ պաշտոնյան է։ Երբ պատերազմից մի քանի օր անց պատերազմի սկզբից երկրի գլխավոր հրամանատարը հայտարարում է, որ ինչ էլ լինի, պայմանավորվենք, մեզ պարտվաշ չհաշվենք։ Չենք համարի, այո։ Չենք համարի, դա ի՞նչ է։ ասենք, այս ի՞նչ քարոշչություննա։ Ադրբեջանը ինչքան գումար պետքա տար, կերազեր, հա, որ ինչ որ մեկին երբևէ ճշնամու երկրում այնքան փոխտար, որ այդպեսի բարձր ամբիոնից նման հայտարարություն անի։ Կամ հասկանանք նույն հայկական ժամանակակից ընտանեկան թերթը, երբ ադրբեջանական քարոշչական հագ, հագնազ այդ կայքից Բեյրուտանյութեր առ այսօր պատերազմից հետո էլ Վերոམ་ դրա վրա հղումներ անելով ինչա թե ասենք անդի մադիրներից ինչ որ մեկին հարվածի։ Դա ադրբեջանական քարոշցություն վերել չի, այս ես, էսորվա օրով ցավոք սրտի։ Հանրության շրջանում Իլհամ Ալիևը վայելում է երեւյթե 99% վստահություն՝ի տարբերություն ներկայիս որևէ պաշտոնյայի Հայաստան։ Մարտիկ գնում են ադրբեջանական կայքերից են իմանում Հայաստանում ինչա կատարվում կամ սահմանին ինչա կատարվում։ Պատերազմի օրերին մարտիկ գնում էին Ադրբեջանի պաշտպանության նախարարության տեսանյութներն էին այո։ Ես առ այսօր մարդկանց համոզում եմ, ասում եմ ժողովուրդ ջան, եթե 1-2 անգամ ինչ որ մի բան ասեց աշնամին ու դա ճիշտ դուս եկավ, դա չի նշանակում որ 3-րդ անգամ էլա ճիշտ դուս գալու մի վստահեք դքան։ Բայց ինչ իշխանություններն են նպաստում դրան, ով է տարածում գետաշենը գրավելու մասին լուրը։ Ով է տարածում վիդեոները, պետական պաշտոնյաները, պատգամավորները եւ այլն նոեմբերի 9-ին ստում էին, լեկտիաբար ստում էին, որ Շուշիում ամեն ինչ նորմալ է, մենք վերահսկում ենք։ Փաշնամուն ջաղջախում ենք եւ այլն մոռացել են դա։ Ես չեմ մոռացել են որ բոլորիս պատժամիջոցների տակ էին դրել։ Եվ վերաններս փակել էին լրացնել։ Պատժամիջոցները գրակնությամբ բան էին արել ու հետո քանի ամիս էլ այդ պահիցին ռազմական դրությունը անհասկանալի։ Ավելին, պարոն Վարդանեսյան, ես նույնիսկ նախաձեռնել ե եւ պոագի նախկին արդեն տնորեն Հովանեստ Մովսիսյանին, որը կոորդինացնում է այդ ժամանակ հիմա այն հերոստանքային քաղաքն ունեն ու եւ իր միջոցով խմբագիրների հետ փորձում էինք համախմբված աշխատել, որը որտեւէ ձևով ճշտեինք, սղալվեինք եւ միակ խնդիր էր հիմնականում դրվում մեរ առաջ՝ և, թաղումները չլուսաբանեք, որը որտեւայ հասկանում են չերեվայր իրական թիվը զոհերի դա է ստացվում առ այսօր լ իրական տիվ զոհերի հստակ չի ասվում ինչ որ թվեր ասում են հենց թվում է թե այս այվերշնական տիվը հենց խորանում է զարզվում է բազմաթիվ հարցեր կան հարցումներ է սուղարկում կամ չեն պատասխանում կամ պատասխանը ավելի շատ հարցերը առաջացնում եւ այլն եւ այլն այլ. ասենք լավ մարտիկ կային ցուցակներում կային հաստիկներով կային ստանում էին ասենք չգիտեմ իրանց օրաապահիկ եւ այլն եւ այլն այդ դեмма չեն կարող ճշտեն լով չկա ցուցակներում հստակ թիվ կորուսների մեկ ասում են ու պարզ չի դա եւ ՀՀ-ն եւ Արցախի հանրապետությունն էի ոչ Ա, առանձին ասում են Արցախի թվեր հիմա պարզ չի մեր թվում ներառվածա ներ, ներ թե չէ չգիտեմ չկա հստակ ոչ մի բան ըndvorum պատերազմից հետո եղած բաներում էլ պարզ չի երբեւ է հստակ թիվ տրվել քանի քաղաքացի է գերեվարվել հստակ որևէ տիվ չկա, ապերազմից հետո նոյեմբերի 10-ից, ենթադրենք 10-ը, 11-ը խառը օրեր էին դեռ։ Նոյեմբերի 12-ից հետո գերեվարումների զոհերի մասին որևէ հստակ ինֆորմացիա չկա։ Նոյեմբերի 16-ին արդեն այս տարվա նոյեմբերի 16-ին եղավ միջադեպ Սյունիքում։ Այդպես էլ չparզանbanvets հանրությունը։ Էդ ի՞նչ դիրքեր էին, էդ դիրքերը մենք կորցրեցինք, ի վերջո թե չկորցրեցինք, ասում են հետ են հաշվել։ Մենք ելենք հետ քաշվել, թե միայն իրանք են հետ քաշվել։ Ասում էին 6 զո 12 գերի, հետո 16 գերի, հետո ասինքա է 16 չի, 9 գերի է երեք პარզումա 32 կամ 33 երեկ այո նոեմբերի 16-ին ըստ Սիրանուշ Սահակյանի օրավապաշտպանի բան Սահակյանի 33-ը հա Իրար Հակասողան ընդհանատ հայտարարություններ են անում եւ ես վստահ եմ որ դա իշխանությունների հատուկ քաղաքականություն է տեղեկատվական Տեղեկացնենք որ Սիրանուշ Սահակյանը overnight հայր ռազմագերիների շահերուներ կացնում մարթ ու իրանողքերի եվրոպական դատարանում օրեր առաջ ասել է որ ինչեւ նոեմբերի 16-ի միջադեպը մենք ունենք այսpaid-ին հաստատված եւ դեռեւս ադրբեջանում պահվող 40 ռազմագերինի սակայն իրավապաշտպանների փաստահավաքությունը վկայում է որ դա իրական թիվը չէ հավելյալ արնوازն 80-ից գտնվել է գերեվարման մեջ բայց ադրբեջանը հրաժարվում է պաշտոնականացնել նրանց գերեվարումը եւ այս պահին բռնի անհետացածի քարքավիճակում են կամ ադրբեջանը վերադարձրեց 5 մարմին հայտ նոեմբերի 16-ից միջա դեպից մեր զոհված զինվորների հիմա իրենք գերին հանձնել հետո են իրանք սpanել թե իրանք դիմադրել են սpanվել են դեպքում ինչ են ադրբեջանցիները վերադարձնում եթե մեր դիրքերը իրենց իշխանության, չգիտեմ, ոնց ասելով, այլևս ադրբեջանցների վերահսկողության տակ չի։ Այսինքն՝ զգում ենք, չէ՞, ինչ աբսուրտ է, ինչ աբսուրտ իրավիճակ է։ Որևէ բան հայտնի չի։ Պատգամանդիմադիր պատգամավորներին արկելում են առաջնագից, այսելել թույլտվություն չեն տալի արդեն որ երկրորդ ամիսն է։ Լերագրողներին ոչ իշխանական լերագրողներին արկելում են սահմանամերց սովանաբար բնակավայրեր այցելելը մարդկանց հետ խոսելը ամենkehr պարքելում են, մի անգամից գալիս լրագր, են, դուրս են քշում, հա եւ այլն եւ այլն։ Սա իդեպ քրեական հանցագործությունա չէ, լրագրի լրագրողի աշխատանքին խոշդոտելը, առավել եւս աշտոնական անձի կողմից կոնկրետ քրեական օրենսգրքի հոդվածներ են հագից դա անում են։ Հա, ինչի, որովհետեւ ըստեյության ինչ ունենք հիմա։ Մենք ունենք տեղեկատվական բլոկադա Արցախի շուրջ։ Ինչ է կատարվում Արցախում, հামারի լուրեր չենք ստանում։ Հামারի չկա նորություն ի՞նչ է կատարվում Արցախում։ Մարդիկ ինչ վիճակում են, ինչպես են ապրում, հա, շատ քիչ ինֆորմացիա կա։ Սյունիկն է արդեն դարել այդ ինֆորմացիա ինֆորմացիոն բլոկադայի մեջ։ Մարդիկ միտեղ վախեցած են, խոսեն, միստեղ ինֆորմացիան հստակ չի։ Ամենտեղ այսինքն վերահսկողներ կան ու ընդհանրապես սահմանամերձ գոտում ինչա կատարվում ազ հաս, հասկանալի չի այսպես իրավիճակ երբեւե չի եղել իսկ Ադրբեջանը կարիք ունի անհրաժեշտություն ունի լրացուցիչ խարوشության համար գումարներ սახսելու այն դեպքում երբ որ հայաստանի իշխանությունների առանձին ներկայացիչներ իրենց հայտարարություններով լավ այդ քարոշությունը տանում են ադրբեջանական կողմը գերիների վերաբերյալ հայտարարությունները վերցնենք տեսեք ալեն սիմոնյանի հայտարարություններից հետո այդ տեսագրությունից հետո ասում են ադրբեջանական մամուլն ասում է այո տեսեք ալեն սիմոնյանն ասում է նման բարձր պաշտոնյան ասում է բան են դրանք terrorist-ներ են ահաբեկիչներ են ինչ է պատահել կամ ադրբեջանցիները շատ լավ համագործակցում են নিকոլական քարոշչա մեքենայի հետ շատ լավ իրար հետ پاسերով խաղում են ընդ որում նույնիսկ կարիք չունեն ինչ որ զանգելու հա համակարքելու այդ աշխատանքը շատ լավ پاسերը վերցնում են ասྟեղ ոնց պետք է անում են եւ այլն ըստեյցիան ինչ քարոշչություն է տարածում իշխանությունը ոչ բացահայտ բայց իրենց այդ ֆեյքերի միջոցով իրենց կողմից վերահսկվող զանազան այդ աղբակայքեր եմ ես դրանց ասում, հա, այդ աղբակայքերի միջոցով եւ այլն, որ մենք ոչ մի բան չենք կարողանալ, հա, ինչ կարող ենք անել, Ադրբեջանցին ինչ անի, մենք պետքա սուսուփուս ընթարկվենք։ են, Դրա զուգահեռ մի հեհքյատային աշխարհ է աշխար ստեղծվում։ Այսինքն՝ գյուղերում մարդկանց համոզում են, որ Նախճեվանը հետ ենք վերել։ Հա, այնպես կա, այո անկերներս լորիում շփվում էին, ասում ա դե Ղարաբաղը տվինք, բայց zatun Ղախչևանը վերցրել են։ Լավ։ Հա։ Ինչոր YouTube-յան ալիքներով, ինչոր Perfect TV-ներով եւ այլն այդպեսի կարոշցուն են բանանում։ Ասում են 7 տարուց լրիվ է տենց աստղագուշական բաներով։ 7 տարուց ոչ միայն Ղարաբաղնա տալու Պուտինը հայերին, այլև Կարսը ինչպեսի բաներ են աստղագուշակներին ընտրությունից առաջ չեք տեսե ոնց էին աշխատում աստղագուշակները այո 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 <alit> այսինքն <են, alit> այսինք որևէ միջոցից չեն խորշում դիմում են ամենաստոր միջոցներին մարդկանց այդ ավելի ված կրթված հա ինչ որ խավերի վրա աշխատելու համար ու մարդիկ կան որ ասում են այս մարդիկ ինչի են Նիկոլին Նիկոլին զային տալիս եւ որովհետեւ համոզված են որ Նիկոլը Նախիճեվան է բերել Իս քոչարյանը Ղարաբաղը նվիրել է Ադրբեջանին։ Ինտենս են համոզված այս մարտիկ։ Դամը նվիրել են քոչարյանն ու Սերժը, բայց Ալիև ասելա՝ «Սպասեք, թող Նիկոլը դա Նիկոլի ձեռքից է նվերը ստանա, հա»։ Չէ, չէ, Նիկոլի ձեռքից է։ Այս պատմությունը չգիտեմ, որ Աշոտիկի գլխին աճ ճանակ են դրել ու Նիկոլը ստիփած ստորագրելա։ Ո՞նց են բաց։ Քոչարյանը աճ ճանակը դրելա Աշոտիկի գլխին, պատանդա վերցրել։ Քոչարյանը ոչ թե ասել է, չէ, չէ, ի՞նչ են Բայց շատ տարածված նարատիվա դա։ Այդտենց կնոջ ներխաների ու իր նայողների մոդել բան կան են, հարօչական մաներ կծեն դորսիք հայողները ունեն ու իրենց հավատացողները ունեն նույն քանակի ձայներ, ինչ եւ հասկացող մարդիկ այստեղ գալիս է ծեր ասած մտավորականության դավաճանության եւ ընդմուծար քեզ բայց բայց հիմա խոսենք հա լավ ուր են հատուկ այն գործիչներեն էլի խոսում ëntորը մտավորականություն նկատի չունենք միայն գրողներ, բանաստեղծներ, նկարիչներ, հա դասախոսներ դասախոսներ գիտությամբ զբաղվող մարդիկ հայտեք ի վերջո հիշում ենք ինչքան ակցիաների էին մասնակցում թողոցի փակում այո ասում են եթե Նիկոլայյանը վածպահի մի անգամից կհանենք իրան չէ հինի իսկ հիմա իրանք հոգնել են քաղաքականությունից եւ այլևս չեն հետաքրքրվում քաղաքականությամբ ստանդարտ պատասխանն է Հա, մեզ չի հետաքրքրում։ Հա, մեզ արդեն չի հետաքրքրում։ Այս երկիրը երկիր չի դառնա, հա, այդ արտահայտության մարտիկ արդեն մտածում են արտագախտելու մասին։ Ո՞չ բան է։ Շատերն են օպտագու, արդագաղտ, շատերը արտագախտում են։ Հենց այն մարտիկ, որոնք փողոցային փակում ու իրենց opatkeratsmam կամ գոնե իրենց ասելով Հայաստանի ապակային գերտում։ Հա, բայց էլեկտրիկ Երևան ենք տեսել, դեմ են տարբեր ակցիաներ է տեսել։ Իրենց իրենց կերտած Հայաստանի իրենց դուրը չի գալի, փոխանակ իրենց սխալները փորձեն ուղել, գերադաս մեղադրել նախկիններին ու ո՞մ ասես բացի իրենցից և, իրենք sɛս ինքն է հերանում են էտ ամեն ինչից։ աճելի չի։ Հանկարծ բարձումա իրենք այլևս քաղաքականությամբ չեն զբաղվում։ Կամ կարծես թե մարդը հասկանում է որ իրեն անընդհատ ստում են, հա, ամեն օր էտ Նիկոլես ստումա, մյուս իշխանավորները ստում են։ Դրա մասին դժգոհ, բայց լրումա, եթե ընդդիմությունից ինչ-որ մեկը մի բան սխալ ասեց, օ, մի անգամից այ տեսեք իրանքին են սուտ խոսում։ Այսինքն այս մարտիկ իրականում այդպես էլ չեն ուզում ընդունեն իրանց մեղքի բաժինը։ Եվ ըստ էության են երախտագիտող որ ինչ-որ չարաճիշտություն են անում, այսենց բերանը շոկոլադի մեջ ասում են օվա գերել բանը, ասում են կատունա գերել, հա, կամ կոնֆետը։ Լրիվ էт վիճակն it bijakna it makardakna u da yes hamarumem ayu davajanut vorov hetef matavorakanutna uni artonutner naev ch'gervats artonutner irents hargumen asmen ay usum mishtel egelen che vor ay es martu usutsi cha ha bolor giden kich ashatavartsen stanum yev ay bets usutsi cha ch'gidem Ոսման մարթա, կարթացող մարթա, թե քո սենց կարթացած լինե՞լ է, արդեն մարդկանց աչկերո ինչ որ դրական բաներ ա հա տալիս, իրախոսքը լսում են։ Ուելի հարգված է, երբ որ այդ մարթը տեսնելով, ուտը, տեսնելով ա ական հայց սուտը, տեսնելով խապհեությունը, տեսնելով այս իրավիճակը, լերում ա, որ պիսի իր պաշտոնը պահի կամ գուցե ինչ որ ակնկալիքներ ունի, հա։ Ես չեմ մեղադրում շարքային քաղաքացի։ Ես երբեք չեմ ողադրել ես... ու ավելին այն որ ասում են ժեղ։ Հա, ես այդ բառից զզվում եմ։ ես նույնպես ու ժեղը իրականում այդ դիպլոմավոր մարտիկեն որոնք դա գիտակցելով հիմա ա, ա, անտարբեր են։ Այն մարտիկեն, որոնք 20 քանի տարի զբաղվել են գրագողությամբ։ Այն մարտիկեն, որոնք ստացել են միլիոնավոր դեռ ամнець հա իրենց չգիտեմ սկզբում իրենց ատենախոսությունները գրել ու թե գնացուական հետո դասավանդելիս է վայլեն իրականում կամ ոչ մի բան չեն արի կամ սուտ են տարածել կամ աղբ են տարածել ու հիմա էլ երբոր գոնե պետքա ազգի համար գոնե բարձրացային են մի բան լուրեն լուրեն ասում է ես դեմտավորական եմ ես ինչ խոսեմ կամ ես արվեստի մարդ եմ հա այն մուզիկանտ չզբաղվել քաղաքականով բայց ինչու էիք 18 թվականին բոլորը զբաղվում քաղաքականով ինչի էիք դուրս գալիս ձեր այդ հեղինակությունը ձեր այդ մտավորականի կերպարը ինչ որ մեդալներ էինք վերադարձնում ես ի՞նչ եկան ու բայց ի՞նչ եկակ վերջ հա այսինքն ինչա ստացում Ղարաբաղն էլ ձեր թշնամին էլ Ղարաբաղից էիք ուզում ազատել էդ ես դա այո դավաճանություն եմ համարում։ Դա միայն Հայաստանի բնորոշ Երևույթ չի, այլ էπίսի իրավիճակն էլ միշտ էլ ամ, ամբողջ աշխարում եղել է։ են, Մի երկրում որտեղ մտավորականություն չկա, բնականաբար մտավորականությունը չի կարող դավաճանել, հա։ Բայց սա շատ լուրջ խնդիր է ու կարծում եմ սրա մասին պետք է խոսել։ Ես համարում եմ որ ահրելի մեխ ունեն մտավորականները, բոլորըս ու էլ ինչ որ բանում թերացել են։ Կարտացած գրագետ մարտիկ, կարտացած գրագետ մարտիկ, որոնք չեն կարող չհասկանալ, թե ինչա կատարվում։ Ու լուրեն, կամ թեկոս ոչ միայն լուրեն, այլ տենց ինչ որ տագից <th> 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 այս, <th> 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 կոնֆորմիստ են միշտ մտաւորականները հիմնականը այ այդ մտաւորական ախր այդ ձևակերպումը արդեն նշանակում է որ այդ մարդը չպետք է կոնֆորմիստ լինի պետք է լինի այդ դավադրության մասը եթե զինվորի խնդիրը զինվորին ինչի համար է պահում հասարակությունը ու տարիներով փող տալիս ճնայց պատերազմ չկա որը որիսի եթե պատերազմ լինի այդ զինվորը սپان ավելի շատ սպայի դա հարցը հա որ այդ սպան պետք է պատրաստ լինի նաև իր կյանքը զոհել ու զոհում է մտավորականին էլ այդքան փահում փայփում են անկախ ամեն ինչից ինչ կանել էս խորթային վերջին տարիներին հետո 90-ականներին այդ խեղված լինեն հայտ հարաբերությունները այնու ամենայնիվ հարգանքը մնացել է այնու ամենայնիվ լրացուցիչ ինչ-որ բոնուսներ մարտիկ ստանում են պարտավոր է մտավորական այդ բոնուսների դիմաց այսպես պահերին այո մի կողմ դնի իր աշտոնը, իր, ինչ գիտեմ, աշխատավարձը, իրեն խոստացած գրանտերը կրթության ու աշխույթի նախարարությունից եւ մարդկանց ճշմարտություն ասի։ Մարդկանց հիշեցնի, թե արժեքները որոնք են ու որտեղ է այդ արժեքները վերադարձնում։ Այսինքն եթե մտավորականները չեն ողելու, պահում հասարակ քաղաքացիներն են պահում հասարակ մարդիկ։ Դեպես է ստացվում շատերը հասարակ քաղաքացիներից ավելի մտահոգ այո այո մտահոգի է բայց այդ մարդիկ ժամանակ ունեն այդքան խորանալ, կարդալ, հետազոտել, հասկանալ դրա համար վճարվել են մտավորականները դրա համար նույն մտավորականին բանակից ազատել են օրենքով ասել են դու գնասովորի դուստեղ ավելի կարևոր գիտությամս դուստեղ ավելի կարևոր դերես անում ինտղենկա գնա կպահի դիրք դուստեղ քո կարևոր գործը արա երբ որ եկել է իր կարևոր գործը անելու ժամանակա չկա Ինքսամտայիս մուզիկանտ եմ ինձնիցյան տվելես չեմ ուզում քաղաքականությունից խոսամ։ Մուզիկանտը բնականաբար պայմանական է, էլի։ Պոլիտիկայով չի զբաղվում, այո, այո։ Անդիմության անելիկները, հա, Ուրտանեսյան ա... շատ է խոսում այդ մասին, հիմա նույնիսկ ընդիմության, ընդիմության, ց, թ, է, ա, առաջացել, անդիմության, անդիմություն թև է, հա, այսպես ասած սոցիալական ցանցերում առաջացել։ Անդիմությունը ասում եմ մեզից հիմա այս պահին շատបាន պահանջել է սխալ է, որտեղ կամ ասում են մանդատները վայր դնեիք։ Նրանք էլ ասում են սահմանադրական ճգնաժամ չի առաջացնելու, chnայց էստեղ այլ կ, բանկայինը ասել քաղաքական ճգնաժամ կարող է առաջացնել ասում են ճիշտ ժամանակին պետք է անել փոցային պայքարը պետք է վերսկսել մարդիկ շատերը հոգնել են այս խնդիրների մեջ այս ստրեսի մեջ այս ցանարի վիճակիից դեռ չեն կարողանում ելք գտնել արդյոք կարողանան նոր փոցային պայքարի մեջ մտնել իշխանությունները որոշ շրջանակների միջոցով թեզերեն շրջանառում որ նախ գիններից 5 դեմքերից հոգնել են բոլորը նոր դեմքեր են պետք։ Ահա նոր դեմքեր են, ինչ որ տեղերից հիմա գաստրոլոռ են, թե ինչ են հայտնվում են։ Ինչ անելի գունի ինդիմությունն է եւ փորձենք ինդիմության այսպես ասած բաժանենք, հա, դարակներով այդ դար, ինդիմությունը էլի վերջից կամ հա այդ նախկիններից հոգնել ենք եւ այլն դա միֆական է եթե էլի հեքիատակ հարոշչական հեքիատա որովհետեւ եթե հիմա նույնիսկ երկնքից մի սուր փիչավ ընդամենը 10 օրում լրիվ իրենքը վարկաբեկեն հներից մեկի հետ կկապեն հների հետ չի ստաց վիրուսների հետ կկապեն եւ այլն մի խոսքով լրիվ կվարկաբեկեն ասեն չէ չեն ուզում այ այնլ են այնպես չի հա որ այսպես կոչված նորերը իրականում են հնիցել հին չեն են շեն քա կոճարյան 안드րանիկին ջանգիրյանին ջանգիրանին եւ հաշատուցիասյանին քարկառունկե պարոնեի ջանջուղազյանին դրանից առաջ Կարեն Բրուտյանը պաշտպանության փոխնախարար որ կոռուպցիայի դրսեւորման այսպես ասած սիմվոլ է այդ նոր ուհինա եւալ են նշանակովի ա մեացնուվի 안դրատովիա ռուբիլնիկով, հա? Այդ մի կողմ դնենք։ Անդիմությանը, օրինակ, ես կն, կներկայացնեմ ու նաև ինձ զա դա վերաբերում, հա, ենթադրում եմ եւ որպես մտածող մարդ եւ որպես բացահայտ դեր 18 թվականի ապրիլից անընդհատ քննադատող, հա, այս իշխանությունների, ակցիաների մասնակցած եւ այլն։ Առաջինը 3 տարում, որ անցել է 3.5 տարում, ընդդիմությունը կարծես թե այդպես էլ չսովորեց ինստիտուցիոնալ աշխատել, այսինքն ինստիտուտներ չստեղծվեցին, օրինակ իշխանության հանցագործությունները գրանցելու եւ անընդհատ դրա մասին հիշեցնելու հանրությանը։ Բազմաթիվ հանցագործություններ են եղել, որոնք եթե նախկինում այս կարգի բաներ լինեին, անընդհատ այդ մասին հիշեցվելու էր ինչպես մարտի 1-ի զոհված 10 հոգուն, որը այն, որ է 10 հոգուց, օրինակ, երկուսը հենց իրավապահներ էին, այդ մասին ոչ մեկ չի հիշում հիմա, հա? Հենց իրենց սպանած մարդիկ են, դրա մասին ոչ մեկ չի հիշում։ Բմ, Խնդիր ունի ընդդիմությունը ու չի կարողանում այդ խնդիրը լուծի նարատիվը պնակչությանը, հանրությանը, նարատիվներ տալու, բացատրելու, ասելիքը որն է ամդիմություն։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը ցանկացած թեմայով շատ արագ ասելիք ձևավորում է, կեղծ, սուտ, մանիպուլյատիվ, բայց հասկանալի ասելիք է բան անում, գցում է մեջ։ Օրինակ այդ հակազգային անդիմության ասելիքը այս բոլոր տարիների Երևի 98-ից սկսած եղել է այդեվալը։ Ա՝ Ղարաբաղը ծրոբլեմ է, հա, այդպես են միշտ ներկայացրել, որ Ղարաբաղի հարցը մենք հետապահում, Ղարաբաղը իրենց համար միշտ ծրոբլեմ էր։ Բ՝ Ղարաբաղցիների ծրոբլեմն է, դա անznավորելով ելով իշխանություներին, ա գեներալներին, գեներալիտետին եւ այլն, հա, ասում են, թե Ղարաբաղը ծրոբլեմ է, Ղարաբաղցիների ծրոբլեմն է, հենց այս ծրոբլեմներից ազատվում ենք միանգամից կզարգանաք بارզա չէ հասկանալի է հասկանալիա, բոլորին հասկանալի է բոլորը ուզում են իրենց խնդրումների համար մեղավոր տեսնել ինչ որ մեկին նավանավան շատերի ասենք ወթիները ցարայմեն Ղարաբաղում դա խնդրոմա դժվարալիքը խնդիրներ կա եւ այլն այսինքն մարդկանց ինչ որ եղած պատկերացումներին իրենք տալիս էին իրենց ուզած ձևով մանիպուլյատիվ ձևով շատ կարճ բացատրություն ընդդիմությունը այդպես էլ չկարողացավ նարատիվ ձևավորել, որ ինք այդ նարատիվին լինի հավատարիմ։ Այսինքն եթե ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանն է, ուրեմն հարցը առաջանում՝ ինչու ես գնում ընդդերությունների։ Ընդդերություններից առաջ պատասխանը կա՝ գոնե այդ ճանապարով յենթադրաբար անարյուն փորձենք ազատել Նիկոլ Փաշինյանից։ Լավ, իսկ երբոր չստացվեց, դրանից հետո ի՞նչ նարատիվ կա։ Դրանից հետո նարատիվ չկա, դատարկությունա։ դա Չկա ասելիք, այդ ասելիքը լծնումա անդիմության փողարեն Նիկոլը դա շատ լուրջ խնդրեմա ընդդիմության։ Երկրորդը ընդդիմության ոչ ամբողջ ընդդիմությունը, բայց ընդդիմության մեջ շատ ակտիվ մարդիկ կան, որոնք անընդհատ վիրավորում են, ինչ որ ստորացուցիչ սպիտակներ են կցնում եւ այլն, այն մարդկանց ովքեր քвариղել են երկայիս իշխանություններին։ Նույն զեր ասած, հա, ժեղ բառը, չգիտեմ, թե դետները, զոմբիները եւ այլն եւ այլն։ Այո, կան շատ ցածր բարույական երբարով մարտիկ, բայց դրանք շատ փոքր տոկոս են։ Մնացած մնացածի խնդիրը փորձեք հասկանալ, ոչ թե վիրավորեք այդ մարտկանց։ Փորձեք գնալ իրանց հետ խոսել։ Ի, Նիկոլ Փաշինյանի թիմը նոեմբերի 10-ից սկսած պարտության այդ հաջորդ Օրվանից իսկ կապիտուլյացիան ստորագրելու հաջորդ Օրվանից։ Յուգերով գնացել են մարտած հանդիպել են փոքր խմբերով հայհոյանքներ են ասել։ Մի քանի ժամանակ տեքստոսերում էին, այսպես ասած, յուգերներին պատկանող համարյա չեն ելել։ Երկրորդական, երրորդական կերպարները, ինչ որ ԱԺ-ի բաներ, հա, եւ այլն, իրանք երբեք է թակնված չեն, իրանք գնում էին տակից իրենց սկզբից համագիրների հետ էին շփվում, հետո ավելի լայն շրջանակների հետ եւ այլն, եւ այլն աշխատել են ստերով ասում են ռուսները մեզ չեն թողեի սկանդեր գրակեն ասում են ռուսներն են Ղարաբաղը տվել թուրքերին դուք ասում եք ռուսները կոդերը չեն տալիս որի սկանդեր գրակեն միլիոն հազ միլիոն հազ սուտ կարևոր է այդ մա, կարե պահին մարդկանց մոտ իրենց հանդեպ այդ ատելությունը ցուլացնեն ընդամենը 7-8 ամսում իրանք արդեն դարցան լեգիտիմ կողմ։ Եվ հիմա, ասենք, կոպորտում, ատեն կապիտալը հոխորտում են, մեղադրում են, ասում են գերիները ասենց, սրանքն ենց եւ այլն եւ այլն կարծես թե իրանք չեն նույն այդ գերիներին հերոսացնում այն ժամանակ է իրանք հարցնում էին, որ պես ի՞նչ է հերոսացնում։ Հասկացանք գերիա չի կարելի այդ մարդու շահագործել, շահարկել եւ այլն, կամ նույն գերիների ծնողներին իրեն կօգտագործում էին ընդդիմության դեմ, չէ՞։ իշ, Այո։ մենք, Այո։ Փայտառակ։ Որոշները ընդ որում այս օրերին դարcial ի դեպ եւ հravirumen լրագրողներին, խնդրում են որ լուսաբանեն, հետո որոշ հարաբերություններից, հետո շփումներից, հետո իշխանության առանձին ներկա չէ՞։ Հետո էլի հարցակում են լրագրողների վրա, այո որոշ ժամանակաշրջանացի արդեն կարելի է նույնիսկ անուններով ու դրվագներով հարապարակել այդ ծնողների անունները։ Ընդդիմության համար մեկ խնդիրը, որ իրենց ասելիքը հստակ չեն կարողանում ձևակերպել մարդկանց համար հասկանալի, ընկալելի ձևով։ Սա մեկ երկրորդը պետք է հասկանալ արդեն, որ հետ արհամարական վերաբերմունք ունիկոլին դեբիլա հիմարա չգիտեմ ինչա եւ այլն ախեր եթե այդ մարտը ձեզ անդատ մատերի վրա փրացնում է այսքան մարտու միլիոնավոր ընտրողների մատերի վրա փրացնում է ուղղվում սյուտը եմ, ինքը այնպես չի հա տենց անկարող չի տենց ապիկար չի ոնց որ դուք եք ներկայացնում լուրջա պետք վերաբերվել։ Մինչև հիմա ամդիմությունից շատ շատերը իրենց զգում են իշխանություն։ Մինչև հիմա իրենք իրենց այնց այնց ցաներ են փառում, այսպես ասած, իրենք իրենց ցաներ խոսքը այս այնց շատ բան են ասում եւ այլն, բայց պետք է հասկանալ, որ դուք վաղուց արդեն իշխանություն ճեք։ Ու Նիկոլ Փաշինյանը ընդամենը քաղաքական խնդրեմ չի, նա Հայաստանի գույքյան համարա խնդրեմ։ Դա դրա մասին անդադ չոսում են, բայց իմ մոտ տպավորություն է ստացվում, որ այդ խոսողների մեծ մասը դա չեն դիտակցում, ասում են։ Որ ասում են Նիկոլը դավաճան է, բայց չեն կարողանում հստակ հասկանալ, թե դավաճանությունը ինչու՞մ, այս դավաճանության տաժ հստակ կա։ Եթե ոչ իրավական սահմանումներով, ապա գոնե մարթը իր երթմանը վարչապետի երթմանը դավաճան էլ է, թե ոչ։ Ոուսին, եթե, եթե արածներն ու հայտարարածները նայում ես, ես էլ է քննի դեմ տեսնում։ Եթե մարթը բանավոր ըմբռնումով հանձնում է անվտանգություն ես ունիքի ճշնամուն ու դեր փորձում է բոլորին համոզել, որ այդպես ավելի անվտանգ է, հիշու՞մ եք այդ ձևակերպումը։ Հա որ Եթե ճանապարհը տանք ադրբեջանցիներին, այդպես ավելի անվտանգ կլինի։ Հա, դա դավաճանություն չի, ի՞նչ հա։ Բայց այդ հիմնավորումները, այդ բացատրությունները չկան։ Երորդ ամենամեծ խնդիրը ըստիս, այդ կոլեկտիվ հիշողության խնդիրը չեն կարողանում լուծել։ Դա ի՞նչ է նկատի ունենք։ են ըստեկ մինչև 18 թվական Մարդկանց պատկերացումների իրականության մասին հիմնականում ձևավորում է ընդդիմադիր խոսույթը։ Նույնիսկ երբ որ իշխանության ներսում երկու իշխանավոր իր իր իրար հետ կոնֆլիկտ էին ունենում, ելի micronautավորված ընդդիմության միջոցով էին իրաշհարվածում, ինչ որ պատվերներ տալ էին դիմադիր մամուլին եւ այլն։ Այսինքան այդ ընդդիմադիր տերմինները, այդ ընդդիմադիր շրջանակներով էլ մտածողությունը մարդկանց մինչև 18 թվականին փողոցում ապարտվել է ցավոք սրտի իշխանությունները Հայաստանի ազգային իշխանությունները ապարտվել են հենց այդ ասելಿಕೆಯ դաշտում ոչ մեկ կասկածի տակ չեր դնում այդ թալանելու թեզը կամ դրա աստիճանի թեզը տարածված լրիվ տարածված նարատիվ էր որ սրանք հողերը հանձնում էին Իսկ իմայփոլ եկել են ու հողերը հանձնել են ինչ որ մարտիկ, ոչ մեկ չի հավատում որ իրանք են հանձնել։ Էլի վերադառնում են ՆՀՆ-ի։ Այսինքն, այս իշխանությունների գործած հանցագործությունները, խախտությունները այս իշխանությունների ամեն օր պետքա հիշացوئեն։ Պարոն Վարդանյան, բայց մյուս կողմից ես էսպես ես եմ ունեմ մտածում։ 18 թվականի հեղափոխություն կոչվածից հետո գրեթե ամենօրեա ռեժիմը և քաղաքական գործիչներ, և հասարակական գործիչներ, և մամուլի մի հատվածը, հա, ամենօրյա ռեժիմով բացատրում էին, գրում էին, ահազանգ երկ են երկընցում բոլորը սոց ցանցերով, մամուլով, հերոստատեսությամբ, հա, որոնք 2-3 օրից մොරածվում են։ Այ ինչ դեմ ուզում ասել անընդհատ ասվել է միգուցե ինչ որ ժամանակ պետք է ճողնել որ հասարակությունը նաեւ արդեն հասկանա ինչի հետ է առնչվում որտեվ կարող ենք մտածել որ ընդդիությունը որ ինչպես այս իշխանություններն են ասում հիմա որովև է բան եթե դու գրում ես կամ որովև է մեկը գրում է մեր մամուլի վրա հա տարածեմ մեր մամուլի որը ես եմ ներկայացնում ասում են ա ծախված են նախկիններին այս կողմենքով եւ այլն չհավատակ եւ այլն Որևէ քաղաքական գործի չի խոսում նախկինում իշխանության յեղած կամ նախկինից նախկինում պաշտոնավարած։ Իսկ մենա իշխանությունն են ուզում ռևանշեն ուզում։ Այսինքն մարդկաց մոտ տպավորություն են ստեղծում որ եթե ասում են այս հա ճշմարտություն է, եսպես ասած, մենք ասում են fake-երով, բանով եւ այլն, չէ՞։ Դա աշխում է fake-երով, բանով եւ այլն, չէ՞։ Փաստորեն, նա մի գուցե ինչ որ իմաստով նաեւ պետք է հասարակությանը թողնել վերջի վերջո առերեսվեն, չնայած 44 ժամ պատերազմից հետո չկա։ Ինչին պետ տան։ Կամ ուրիշ օրինակ, ասում էին, այ եթե Քոչարյանն ու Սերժը քաղաքականությունից հեռանան, այ դեպքում շատ արագ Նիկոլի հարցերը կլուծվի։ Ահա, տենց թես կա։ Լավ։ Ա- ընտրություններից հետո ընդդիմությունը մի քանի ամիս, ասեմ, բավականին պասիվ է։ Ուր էին այն մարտիկ, որ ասում էին, թե դուք լրեք, թողեք մենք խոսենք, ու այ այսօրդը մենք հասկանա։ Այդ մարտիկի՞ն կորան։ Երբ ով մեքը բեվերը, որ անթադ ասում էր, այ եթե դուք եք դուրս գալի փողոց դրա պատճառով մենք չենք կարողանում դուրս գալ փողոց։ Բեվերը մնա կար ժամանակ անում է։ Ա, ուր են այդ իրանց հուշք ու ցույցերը։ Հիմա շատ մարդիկ անդիմությունից հիաստափված են շատ շատերը անդիմություն ասված ախորլային հաշկաթիվը հիմնական ընդդիմության Ռուբեն Վարդանյանն էլ է հիմա անցալվում ընդդիմություն, Էննոն Մարուկյանն էլ է անցալում։ Շենթի հարկե շատ ծիծաղել է, որ Էնդեմոն Մարուկյանն անցալվել է, որտեվ ընդդիմության ընդդիմություն դերը Մարուկյանը դեռ 18 թվականից էր ստանձնել ինքամ միշտ այսպես ասած սևերին հա միշտ ավելի շատ ա քննադատել կան իշխանությանը երբեւե։ Իսկ դուք հասկանալի է Ռուբեն Վարդանյանի նպատակները։ Ի՞նչ թվում է այդ շատ ու շատ քուսակցություններ, որ տենց 8-ից մի անգամից հայտնվել են ու այդ քուսակցությունների մեջ նաև մարդիկ են, որոնք այս իշխանությունների հետ են եղել 3 տարի ըստ երկուտ բավականին հարցեր են առաջանում բայց բայց, բայց, բայց. Ա, ես համարում եմ որ պետք է լինեն բողոքներ հա ես համարում եմ որ հակառակ դեպքում կստացվի ամբողջ հասարակությունը համաձայն է այն բանի հետ ինչ անում է Նիկոլը եթե բողոքներ չկան նշանակում է մենք համաձայն են, ենք սյումիկի ներկայի սվիճակի հետ մենք համաձայն ենք արծախը հանձնելու հետ եւ այլն ինչպես տանկացած բողոքին այսօր կողմեմ բայց նորից եմ կրկնում ուր են այդ բոլոր ուժերը ուր էին երբոր ասենք ընտրություններից հետո երբոր ընդդիմությունը ակտիվ փողոցային ակցիաներ չէր անում ուր էին դե վակում կար խնդրեմ օկտագործեիք ոչ շուտ մանավան օրինակում եմ Վարդանյանը Արցախը համարեց կարմիր գիծ բայց Արցախից հետո Սյունիքում տեսնում ենք ինչ է տեղի ունենում Տավուշի մարզին այս կարմիր գիծը տենց աստիճանաբար հետ է գալիս և այլն եւ այլն այսինքն այդ հայտարարությունները որ ասում են այսինչ անձը որ կա ես իրակող կոչ եմ կանգնի նույն ձևի քիչացնեն հաջորդ անձին նույն զեր ասած ֆեյքերով նույն կեղծ լուրերով ֆեյք նյուզով եւ այլն ու այն հաջորդ անձի կողնե ոչ մեկ չօզի մնալ սա Նիկոլ Փաշինյանի տակտիկան է անընդհատ կստեղծել քաոս փոխադարձ ատելություն երբ տեսնում են ոչ մի բան չի ոգնում սկսում է տարածել լուրեր որ այսինչ գործը չէ իմ կողմից ա այսինչ գործը իմ այդ քարավարելի այսպես ասած քաոսը ստեղծելու թե արտակին ու ինչ-որ կենտրոններից են հրահանգներ տրվում որտեղ ինքը մեկ-մեկ թվում է որ հակասում է աննչատ նաև ինքը իրեն եւ իր թիմակիցներին որտեղ թիմակիցները տեղյակ են թե ինչ է համara հակասում Իջ լսարանին, ով գնալու է իր համար ընտրի, հա, իրենց աչքերուն ոչ մի բան էլ չի հակասում, միշտ էլ բացատրություններ գտնվում են իրենց համար անկալելի հաշվանալ։ Բայց ընդունենք, որ ճափազանց նվազել է, հա, նրա անձնական ռեյտինգն էլ չէ՞։ Ոչ, անձնական ռեյտինգը գուցե 18 թվականի համեմատ է նվազել, բայց արդյո՞ք այդքան նվազա։ Շատ ցածր ռեյտինգով չէր կարող ընտրվել բացու պետք է նաև խոստովանենք որ կեղծիկներ են եղել ինչու են դա դա բացառու վարչական լծակներ են օգտագործվել ինտերակտիվ շարքի մասիներ խոսուն դեպքերի միշտ էլ կա միշտ էլ դա ըստ բաներով իրենց համայնքապետերը բան աջակցում էին այս կամային մարզի ծրագրերում 80% ռեյտինգով մարտին ինչքան էլ այդ կեղծիկները անի չի կարող ընտրվել երկրորդ այդ կեղծիկների մասնակցությամբ բարձր ցուցանիշ։ այ, Ուրեն են, մասին, այդ կեղծիկների mass-ին խոսակցությունները ու რა այդ ասելիքը նույն մեդիա դաշտում։ Այիվ որ ասում եմ կոլեկտիվ հիշողության խնդիր ունենք։ Երբ լրագրողը հածադուլից հետո բանտում մահանում, քանի մարթա ի իր մասին հիշում, քանի մարթա հիշում իր անունը։ Իս դա 19 թվականի հունվարին էր։ Երբ մարթուեն սպանում քաղաքական ինչ որ, հա, կարծես թե դերթա պատճառով։ Այդ մասին ընդհանրապես չի խոսվում։ Անդիմադիր падգամավորին, անդիմադիր գործիչի վրա նռնակ են գցում մեքենայի վրա։ հա, Անցավ գնաց մոռացան այդ ամեն ինչը, հա։ Ու անընդհատ, անընդհատ այնս իրադարցություններ, կոռուպցիա, սկանդալներ, հա, փոխնախարարアダդվում, չգիտեմ ինչա լինում եւ այլն։ Այդ ամեն ինչը ո՞վ է հիշում, ոչ ոք չի հիշում։ Մաքսանենգության են, դեպքերը ո՞վ է հիշում, շատ քիչ մարդ է հիշում։ Անընդհատ դա պետք է հիշացնել՝ պատերազմից հետո այս միջադեպերը, զոհերը եւ այլն։ Կանի մարդ է հիշում։ Խծաբերթից խոսում են երիների հետ կապված, ինչեւ հիմա ինչ որ մեկը հասկանում է Խծաբերթում ինչա կատարվել։ Ինչ են ադրբեջանցիները patriotism-ից հետո այդտեղ մտել ու այդ տարածքը վերցրել, եթե ըստ երակոգմ համ այդ հայտարարության, պետք է այդ տարածքում հայկական զինուժը մնար։ Ինչո՞նց է տենց լինում։ Անընդհատ չենք վերահսկում այդ հիշողությունը կոլեկտիվ չի ստեղծում։ Այո, Նիկոլ Փաշինյանը ամեն օր սկանդալներ հրահրելով, ամեն օր այդ 24 ժամյա ռեժիմով սկանդալներ են հրահվում ես ծեսորակարքեր ծեսորակարքեր իրական օրաակարքերով թեկուս բայց անընդհատ էմոցիոնալ սկանդալային ինչ որ բան մարդիկ նախորդից շեղվում են դրա վրա, հաջորդ օրը դրանից շեղվում են մի ուրիշ բանի վրա, հետո ո՞նց է լինի մի չգիտեմ Անդրանիկ Քոչարյան կամ Ալեն Սիմոնյան մի բան ասեմ, որի վրա ժօրթովա էս ինչ են ասում, այդ օրը դակ քննարկվի եւ այլն եւ այլն։ Բայց Կարևոր առանցքային բաները, այսինքն ջնջվում, սրփվում, լվացվում գնում են։ Այսինքն այդ ժողորթը թող ինքը տեսնի հասկանա, ժուրթին երբեք ժամանակ չեն տալիս որ ինքը տեսնի հասկանա։ Անընդհատ ամեն օր ռեժիմով այդ 24 ժամյա երկիր հայկական ժամանակ ռեժիմով անընդհատ լցվում հասկանա։ Պարոն Թանեսյան, ըստ էության Ալեն Սիմոնյանը նոր բան չի ասել, նույն բաններ ասել ինչ որ Նիկոլ Փաշյանը, չէ՞ բայց ինչի՞ մի, գերիներ, աղա, ու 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 գերիների պահանջում, գերիների հարազատների պահանջում, անհետ կորածների, զոհերի հարազատների պահանջում Ալեն Սիմոնյանի հրաժարականը ոչ թե Նիկոլ Փաշինյանի օրինակ։ Ինչու՞ չի աշխատում այդ մարդկանց հետ։ Վանում են, վիրավորում են, հայհոյում են ոչինչ։ 10 նոեմբերի 10-ին նույն ձևի Նիկոլ Փաշինյանի մարտիկ ամբողջ Հայաստանում գնում էին, մարդկանց հետ հանդիպում էին, աշխատում էին, էլի իրանցել էին հայհոյում, քաշքշում էին, ծեծում էին։ Իվեր չու անպայման չի հենց այդ մարդկանց հետ մի խումբը, որոնց արդեն բոլորըս անգիր գիտենք, այդ մի խմբի հետ չէ, մեր բազմաթիվ նորմալ մարդիկ կան, ես ցավում եմ, որ նախքինում երբ իրենք անդիմություն էին, շատ լավ էլի օգտագործում էին զոհվածների հարազատներին, այդ բարակնի բանակն իրականում շարժում է, երևի հիշում եք։ Որոնց ստեղծեցին մարդկանց մոտ անցալում այնպեսի թե իբր թե ամենօր հայկական բանկում զինվորազողում հիմա երբ միջին թվով ամենօր գուցե նույնիսկ ավելի շատ զինվորազողում իրանք բոլորը լուր են վերջերանները փակած վերջին դեպքը նույնիսկ հա չկան լուր ոչ ոչ մարտական պայմանների վրա այդ մարտական պայմաններում այդ խայտարակ վիճակը զինվորները ինչ վիճակում են ցարը եւ այլն այդ մարտիկ չկան ան հետացել են Ինչքան այն ժամանակ էլ դա Ռուբիլնիկով միացվում, անջատվում էր։ Բայց իَّا դրամաշնորհները իրենք մարդկանց մեծ ստեղծում էին պատկերացումներ իրականության մասին, մարդիկ դրան հավատում էին, մարդիկ իսկապես հավատում էին, որ ամեն օր բանակում զինվորอา զոհվում, թե պետ, ասենք, չգիտեմ, 13 թվականին 39 կորուստեն ունեցել եւ մարտական եւ ոչ մարտական ամբողջ տարվա ընթացքում, այդ թվում եւ ասենք հիվանդություններից մահացածներին։ Վառն բឋուն են եւ վերջին հարցը, հա, մե շատերի մոտ պատկություն է որ Մհեր Գրիգորյանը եւ Նիկոլ Փաշինյանը եւ Արարատ Միրզոյանը առհասարակ ար տարբեր փաստաթղթերի ու տարբեր բաների շուրջ են, հա, բանակցում կան, որտեւ էլի իրար հակասող հայտարարություններ են անում։ ա, Հիմա ցեզ համար հասկանալի է դարձել, թե որ անկլավների մասին է խոսքը, որ տարածքների մասին է խոսքը, որ պետք է նորից իջենք այս դեմարկացիա դելիմիտացիան ինչպես է արվել ու Տավուշի հատկվածում հատկապես, հա, ինչ անկլավների մասին է խոսքը։ Ոչ մի բան հասկանալի չի ու դա հատուկ է արվում, որ ոչ էլ վերջի պահը մարդիկ ոչ մի բան չհասկանան։ Ինչպես օրինակ Բերձորի դեպքում է, հա, կամ Դադիվանքի մեկ ասում էին չէ, չի հանձնելու, հետո ասում են հանձնելու, այլո ասում են չէ, նստեք հագի ստեղերը, հետո մարդկանց մի քանի ժամ են տալիս իրենց իրերը հավաքեն, ոնտեղից դուս կան։ Անընդհատ այդ անորոշության մեջ փահում են, որբիսի մարտիկ չկարողանան մտածել ինչ որ մի պատասխան կայլ անելու մասին։ Հատուկ առուն տեխնոլոգիա է, դայլա տեխնոլոգիա։ Այսինքն եթե մեզ ասում են մարդկանց, հա, անօրոշություն, մեկը օ... ապաթիայի մեջ է անգնում, մյուս ասում է դեթքած ես գնացի, յուսին մի քիչ տենց թեթև հույս են տալիս, որը հետո կխելեն Իրանից։ Անընդհատ մարդկանց սպահում են մի անօրոշության վիճակում, ընդհանրապես ցեղասպանություն կատարելու, այսպես ասած, տեխնոլոգիան հետեւյալն է իրագործելու։ Մարտկանց անթդ պահում են անորոշության մեջ, 2-ը մարտկանց զրկում են liderներից, առաջնորդներից, որովհետև առաջնորդները կարող են անորոշության պայմաններում այն ամենայինի որոշումներ կատարել մարտկանց իրancs հետևից տանել, մարտկանց մոբիլիզացնել։ Հիմա առաջնորդերին վերածրել են, բոլորին վարկաբեկել են, որևէ առաջնորդ չկա, չէ՞ այլ એમ ասում վերջին sense բանը որ տեսնում եմ ոչ մի ձևով չի լինում վարկաբեկել ասում են ես Նիկոլի հետ համաձայնություն ունի ես Մարտա հա դա ամենավերջին վարկաբեկելու ձևն է բոլորին վարկաբեկում այսինք են այսինքն հիմա կապչունի ֆիզիկապես են առաջնորդին վերածնում թե առաջնորդին վերածում են քարոշչական միջոցներով կարևոր է որ այդ մարտը այլևս առաջնորդ չի իր չի կարող մոբիլիզացնել մարտքանցի անդադ պահում են անորոշության մեջ որը այդ 24 ժամ, ժամ ժամյա ցիկլով անդադ գեն, գեներացվում է նաև հա սկանդալները 1 2 օր կյանք ունեն դրանից հետո բոլորը մոռանում են լավ հասարակությունը ինչպես առաջնորդվի Ինչով առաջնորդվի։ Ինչ ինք Հասարակությունը չպետք է անի, սա էլիտայի խնդիրներն են։ Հասարակությունը չունի երբեք այնպիսի ռեսուրս, որը պիսի կարողանա երկարատև դուրսգա փողոց ամիսներով, տարիներով պայքարի։ Սա էլ ազգային էլիտաների խնդիրն է, ազգային էլիտաների լուծի խնդիր ունենք։ Ունենք չէին։ Դա չեն կարող ճունենալ, բայց եթե այսպես շառնակվի ազգի հետ միասին, այդ այսինքն էլիտան կորում է, հաջորդը կորում է ազգը։ Ուրիշնա գալիս, արդեն սկսում է իր ազգակերտել, ուրիշ էլիտա է գալիս։ Մենք մեր այսօրվա էլիտան Նիկոլ Փաշինյանն է, ազգային չի, ակնհայտորեն, ազգային էլիտան մղված է ինչու՞ լուսանկային տարածք։ Շնորհակալ եմ, պարոն Վրթանեսյան, հետաքրքի զրույցի համար։ Հարգելի ռուսադիտող, հիշեցնեմ, որ իմ հյուրն է ռազմին ֆոմաստնագիտացված Կայքի համակարգող ռազմական հարցերով փորձագետ Կարեն Վրթանեսյանը։ Կհանդիպենք հաջողություն ձեզ։